Հարգելի հայրենակիցներ, իշխանության նպատակը Ադրբեջանին հանձնել հայտնի գյուղերը ամենատարբեր դիտանկյունից քննարկվեց եւ գնահատականներ հնչեցին։ Սակայն կարևոր դրվագներից մեկը այն էր, թե ով եւ ինչու որոշեց այսպես կոչված համանազատման եւ սահմանագծման գործընթացը սկսել Տավուշից եւ մասնավորապես Ոսկեպար, Բաղանից, Գիրանց գյուղերից այս պահին էլ մնում է բաց։ Ասում եմ այսպես կոչված, որովհետև այն ինչի մասին հայտարարվել է, սահմանազատման եւ սահմանագծման, սահմանի ճշգրտման հետ որևէ առնչություն չունի, որովհետև դրա հիմքում անկած իրավապաշտպանական բազայի եւ քարտեզների հարցում ըստ էության Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համաձայնություն չկա։ Եթե չկա համաձայնություն, ապա այստեղ սահմանների ճշգրտում ձևակերպման տակ փորձ է կատարում բավարարել Ադրբեջանի պահանջները և հերթական միակողմանի զիջումների գնալ։ Հանրության ճշտող մեծամասնությունը այս գործընթացը դիտարկում է որպես միակողմանի զիջում, հանձնում, որովհետև նախ իշխանության հռչակած սկզբունքների տրամաբանությունը չի տեսնում, երկրորդ իշխանությունը նախորդ տարիների նմանատիպ իրավիճակներում արդեն հասցրել այս սկզբունքներով այլ տարածքներ զիջել կամ մարսել Ադրբեջանի կողմից բռնազավթացները, և երրորդ իշխանության նկատմամբ վստահության դեֆիցիտի պայմաններում բնականաբար իշխանության քայլերի նկատմամբ հավատ գոյություն չունի։ Բայց վերադառնանք հիմնական հարցադրմանը, ինչու որոշվեց սահմանների ճշգրտումը կամ այն գործընթացը, որը այդպես է ընկալվում, սկսել հենց Ոսկեպար, Բաղանից և Գիրանց գյուղերից։ Այն թե ինչու է Ադրբեջանն ամեն ինչ անում, որ այս գործընթացը սկսի վերոնշյալ 8 գյուղերից, միանշանակ պարզ է, որովհետև դրանց Ադրբեջանի վերահսկողության տակ անցնելը չափազանց մեծ հարված է լինելու Հայաստանի կենսունակությանը, իսկ այդ ծանր հետևանքներ է ունենալու և անվտանգությանը, և բանակցային դիրքերին, և ենթակառուցվածքներին, և թե սոցիալ-տնտեսական վիճակին։ Այս ամենը հաշվի առնելով Ադրբեջանում հաշվարկել են, որ այդ գյուղերի հանձնումից հետո Հայաստանն այնպիսի բարդություններ և անլուծելի խնդիրներ կունենա, որը ստիպված կլինի մնացած մյուս հարցերում բավարարել ադրբեջանական պահանջները։ Սա բերել է ոչ միայն Ադրբեջանի ռեգիոնալ դերակատարման բարձրացմանը, այլ նաև Հայաստանի խոցելության ճեղքվածքին։ Իսկ ինչու է Հայաստանի իշխանությունը գնում այս ճանապարհով։ Ինչու, օրինակ, սահմանային ճշգրտումը չի սկսում Կութականից, Սոտքից, Վերին Շորժայից, Ջերմուկից, Տեղից կամ Ներքին Հանդից, որովհետև 21-23 թվականի ընթացքում Ադրբեջանը փուլերով ագրեսիա է դիմել և ՀՀ ինքնիշխան մի շարք տարածքներ հայտնվել են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Հեռու եմ այն մտքից, որ իշխանությունը չի գիտակցում իր քայլերի քաղաքական, իրավական կամ անվտանգային հետևանքները, և այն, որ դրանք որևէ ձևով չեն շոշափում հայկական շահը ու իրենց տեսակով հակապետական են։ Ներողություն, վերջացնում եմ։ Իշխանությունը ինքն դրել է մի խաղի մեջ, որտեղ ի սկզբանե պարտված է, և նույնիսկ այս ամենը գիտակցելով երկիրը տանում է նոր մղձավանջի ճանապարհով, սեփական ժողովրդին վերածելով թշնամության թիրախին։